Հարցը սերի հայրենիքին ես Ռոնի Գարիբյանը Washington Capital հաստատությունից այսօր began-ը դառնանք դեսեն ինչ նորություններ կա ընդհանրապես շուկայում դեպի սկսել ենք արդեն 2017 թվականը եւ արդեն երկրորդ շաբաթն էլ ավարտվավ աշիշ մեծամասնություն լուրերը մեկ շաբաթ ուշ են դուրս գալի որտեւ ժամանակատևում միջև է զեկույցները իար հավաքում են որտեւ բավականին մեծ զեկույցներ են բայց ունենք բավականին լավ լուրեր անշուշտ տոկոսների մասին բավականին լավ լուրեր այլևս եւ began-ը դառնանք ինչ նորություններ կա որպես փոփոխություններ ֆինանսավորման աշխարհում այսօր հունվար 15-2017 թվականը շատ այդ FHA-ի մասին արդեն տեղյակ եք արդեն տարիներ է ես ձեզ ասում եմ Federal Housing Association Administration-ի կողմից որպես FHA loan-եր եւ FHA loan-երը ընդհանրապես սարքվավ եւ դասավորվավ մեծամասնությունը որովհետեւ ընդանք որ ասենք եկամուտները քիչ էր կամ կրեդիտի հարց ունին եւ այդ առավել մեծ փոփոխություններ կա բայց նախքան FHA-ի մասին խոսամ Իմանալ նոեմբեր 8 ընդրություններից հետո տոկոսները բավականին բարձրացան։ Արդեն մեկտեղ էր հասել որ միջինը Միացյալ Նահանգներում, անշուշ միջինի մասին է խոսքը, մոտ 4.39, այսինքն 4.4-ի պաշտոնական 4.39% էր հասել դա 1 point-ով, անշուշ Կալիֆոռնիա եւ մեր հայերի մասին չի, մեր հայրը մը երբեք 4.1-ից չանցավ, բայց ընդհանրապես 4.39% էր հասել Միացյալ Նահանգներում ուրեմն տոկոսները իջան եւ իջան բայց ինչ պատահավ application-ին այսինքն ժողովուրդը որ դիման վարկերի ուրեմն եթե նայեք mortgage volume-ը այսինքն ընդհանեն ժողովուրդը որ դիման վարկի այս շաբաթ ասելով ամսվա 6-ի շաբաթով մասին է խոսքը այս ուրբաթ օրը որ փակվավ դա մասին չի խոսքը մեկ շաբաթ առաջ այսինքն Արավելս հունվար 6-ի մասին է խոսքը։ Mortgage application-ները այդ մեկ շաբաթվա մեջ, այսինքն ճիշտ նոր տարուց հետո, նոր տարուց հետո վա առաջին շաբաթը մոտ 5.8% բարձրացավ, բայց համեմատելով անցյալ տարի 2016-ի հունվարին դեռ 25% ընդամենը ցածոտ է, բայց refinance application-ները, որտեղ իման մեկ refinance-ները շատ rate sensitive են, այսինքն տոկոսը շատ կարևոր է refinance-ի համար, գնման համար այդքան տարբերություն չի տալի, տարբերություն չի տալի ասելով, որ choice չունենք, այսինքն մեկ օժմա տուն առնի, եթե ասենք տոկոսներն է 4% նորեն կառնի, 4.5-ը նորից կառնի, բայց մենակ payment-ի qualification-ի դժվարություններ ունի, բայց չի ասելու տուն չեմ առնի, որովհետև տոկոսները 0.5% բարձրացան։ Բայց refinance-ը, այո, refinance-ը ուզենք վերաֆինանսավորում է գոչվում, հիմա նաև որ first and second ունեն, երկու վարկեր ունեն, line of credit-ներ ունեն, միացնում են cash out են անում, ուրիշի անունով ապոխում են իրանց անունով, կամ իրանց modification ունեն, կամ interest only ունեն, ընդնակ որ պարտավոր են նաս մասին չի խոսքը, խոսքը նաս մասին է, որ ընդհանրապես ոչ ինչ չունեն անելու, տոկոսը բավականի ցածր է, պետք է սպասի հաջորդ տոկոսի իջնելուն, որ refinance-ան։ Բայց ինչևիս է, նոր տարին, որ սկսան ամսի 2-ից հետո, միջև առաջի շաբաթը refinance-ի application-ը մոտ 4%-ի չափ բարձրացան եւ անշուշտ դեռ ավելի քիչ է, քան թե 32% ավելի պակաս է, քան թե անցյալ տարի հունվարի առաջվա շաբաթը, այդ էլ մեծ տարբերություն տվավ։ 30 տարվա fixed տոկոսներ, ինչպես ասամ, սա Federal Housing Association-ի կողմից, այսինքն բոլոր Միացյալ Նահանգների պետական պաշտոնական միջին տոկոսը, մինչև 423,000 վարկ 1 point վճարելով, միջինը 20% down payment դնելով 4.32-ի իջավ անցյալ շաբաթ, որ միջինը 4.39 էր, դա էլ բավականի իջավ ցած, չմոռանանք մեծ մաս տոկոսները, որ իջավ, bond market-ը 10 տարվա treasury bond-ը, որ խոսում ենք, դա անկախված է։ Purchase-ները, ինչպես ասվում, տուն առնելու application-ները, բոլոր Միացյալ Նահանգների մասին ասա նորից խոսքը, 6% չափ բարձրացավ առաջի շաբաթը
դեկտեմբերի համեմատաբար 1 շաբաթից առաջ է եւ ընդհանուր առմամբ 18% ավելի քիչ է application-ը այս տարվա առաջի շաբաթը համեմատելով անցյալ տարվա առաջի շաբաթը, բայց մեծամասնությունը սա ասում են որ հանցավոր են ասում որ պատճառը որ purchase application-ները ավելի քիչ է 18% հիմա քան թե առաջիկա տարին լինելով inventory չկա, այսինքն տուն չկա վաճարկի, ոչ թե ժողովուրդը ձեռն պահեն գնելու համար, ընդհանրապես վաճարկի տուն չկա, քիչոտ է inventory-ն բոլոր Միացյալ Նահանգներում, եւ այս ազդեցությունը թողնում որ ընդհանրապես application-ները քիչ լինեն նամանավան լինելով արձակուրդները, ժողովուրդը ավելի քիչ ին վաճարկի դրե իրանց տուները։ Federal Housing-ի FHA մասին եթե հիշում եք, խոսում եմ մեկ քիչ առաջ, զո լավ լուրերով դուս եկան մեկից հետո հիմա կանալարան վիդեոյի ժամանակ, բայց ընդհանրապես mortgage FHA-ն որ ստեղծվել էր Federal Housing-ի կողմից միշտ կար, բայց շատ մեծ հզոր դեր կատարավ FHA-ն, երբ որ recession է լավ, crash է լավ եւ ժողովուրդը իրենց տուները կորցրերին եւ սկսան հետ տուն առնել, FHA-ն էր որ, այսինքն որպես պետություն, նայեք, Միացյալ Նահանգների ուժը ստեղում, որ դա երևում որ պարզ ժողովուրդը ընդհանրապես չեն անդրադառնում, բայց ազդեցությունը տեսնում են։ FHA-ն միակ ընկերությունն էր, որպես պետություն մի ընկերություն, ասով բանկաները վարկ չին տալի, բանկերը պարտ չին տալի, չին ուզում որ ռիսկի դիմին կամ կանխավճար շատ են ուզում եւ այլն։ FHA-ն միակ մեկն էր, որպես պետություն բանկերին ասա որ դուք վարկ տվեք ժողովրդին, միայն 3.5% կանխավճար թող դնեն, կրեդիտները եթե 700-ի 580-ը վնաս չունի, եկամուտները եթե քիչ հոտա վնաս չունի, դուք իրանց վարկը տվեք եւ մենք էլ գարանտի կանենք, ինշուր կանենք, որ այս վարկերը տան։ Եվ անշուշտ այդ համար մեր փոքրիկ պրեմիում, այդ որ PMI-ն են ասում, մայդ ամսավճարը վերջնում, որ այդ լոնը գարանտի անի։ Հիմա ոմանք հայերան գիտեն, ասեն, «Օ, այդ ինչ լոնը գարանտի է»։ Սենց ասենք, օրինակ, ամիսը 100, 200 կամ 300 կամ $50 կապունի վարկի չափսին, չմոռանանք, որտեղ բոլոր Միացյալ Նահանգների մասին է խոսքը, կարող է ամսականը $30, որտեղ վարկը $100,000, օրինակ Սան Բերնարդինո քաունիում ստանից 3-4 տարի առաջ տուներ $200,000-ին վաճառվում, $200,000-ի FHA-ն երևի $80 էլ էր։ Սո միջինը պատճառ այլն, որ ամիսը $80 կամ $100 չարջ անի, բայց դիմացը 200 կամ 300 կամ 400 հազար դոլարի պատասխանատվությունը FHA-ն իր վրա վերցնում էր, որ եթե payment-ը չվճարեք, իրանք չեքին գնում բանկին տալիսին եւ բանկը կորուստ չեր ունենում։ Ուրեմն, երբ որ սկսան մոտարապես սկիզնական շրջանը FHA-ի համար մոտ 1.7 բիլիոն դոլար ծախս նայա որպես լաս, որպես կորուստ, FHA-ն կորցրավ 1.7 միլիոն դոլար կորուստ ունեցավ այդ սկիզբնական շրջանը, բայց 2012-ից հետո, խնդրեմ եթե ռիպորտաժը կարելի է ցույց տանք, 2012-ից հետո մոտարապես 44 միլիոն շահավ։ Հիմա ինչ են արել այստեղ FHA-ն, եթե իմանում եք, մահդ այդ ամսավճարը բարձացել է մոտարապես ամսական .85, այսինքն 0.85% ը ամսականներ, այսինքն եթե մահդ լոն ունեք, լոնը $100,000 է, $100,000-ի 0.85-ը տարեկան, որ ելում էր ամիսը, այնուհետև հիմա այդ 0.85-ը իջացել է մոտարապես 0.6-ի, so էսի պատճառը ելնում, որ մեջ չնչին ավելի payment-ները իջնի, so միջինը average-ն արել, որ Միացյալ Նահանգներում
average տարեկան, տարեկան մեծ հաճախորդի համար կարող է տարեկան $500 կամ ամիսի $50 փոքսի։ Ինչպես տեսնում եմ, եսի որ ասում եք իչ առաջ insurance-ի համարի որ ասում եմ FHA-ն-ը մոտ առաջի տարիները մոտ 1.7 միլիոն ծախսալի նայեցավ իրանց, բայց դրանից հետո 2012-ից հետո մոտ 44 միլիոն շահ ունեցան։ Բայց ինչա պատա, ինչու հիմա։ Անշուշտ էս ասում են հիմա դեռ խոսակցությունն է, հունվար 27-ից հետո պաշտոնականը պետք է անցնի, սկսեն հունվար 27-ից հետո։ Ուրեմն ՀԱԴ-ը, որ Housing Urban Development-ն է, որ FHA-ն իր միջոցով այլում, ՀԱԴ-ի սեկրետարին Julian Castron, ասում է, որ իր խոսակցության մեջ, this is a fiscal responsibility measure to price our mortgage insurance in a way that protects our insurance funds while preserving the dream of homeownership for credit quality borrowers. Ինչ նշանակում, ընդհանրապես ասում են, որ էսի մի քիչ իջացրանք, որ կարողանանք ապահովենք անշուշտ մեր FHA-ի ֆանդը, որ չկորցնենք, որ չվերջանա, որ կարողանա շարունակաբար շահավետ լինի հաճախորդներին կամ գնողներին, բայց նույն ժամանակ ուզում են, որ օգտակար լինի բոլոր հաճախորդներին, բայց կորուստ էլ չունենա, բայց դժբախտաբար իր միայն խոսքը ուրիշ որ վերջում ասում է, որ հույսով է, որ Թրամփը, որ անցնելու է 6-7 օր հետո, անցնելու է աթորի, հույսով որ Դոնալդ Թրամփը ջհագարողի եւ չբարձրացնի նորեն, բայց անմիջապես ռիպաբլիկների կողմից, ինչպես տեսնում եք, մհդ սենատորներից Ջեբ Հենսերլինգը ասում է, որ այս ժամանակը անելունը շատ սխալ էր, at the 11th hour rule, այսինքն արդեն Օբաման դուս ելնելու վրայա, եւ այս վերջի վարկանին sense փոփոխություններ ա տալի, ընդհանրապես ճիշտ չի, վտանգավոր է, եւ նոր անշուշտ, ինչպես տեսնում եք, այս անձնավորությունը, որ նախագահական ընտրություններին Բեն Քարսոնը հիմա ընտրվել է որպես ՀԱԴ-ի սեկրետարին, այսինքն ՀԱԴ Housing Urban Development-ի սեկրետարին։ Այսօր ինչպես տեսնում եք, մոտ 40%-ի չափ PMI-ը իջացավ, եւ սկսում է հունվար 27-ին, ինչպես տեսնում եք, հունվար 27-ից հետո, եւ միջինը անշուշտ բոլորի համար չի սխալ, մի հասկացեք, բայց ոմանք որ FHA loan արդեն ունեք, եւ եթե հիշում եք, ես ձեզ միշտ ասում եմ, միշտ ասում եմ ձեզի ընդհանրապես FHA-ից FHA փոխադրելու համար streamline financing-ը գոչվում, ներուժուն, այդ streamline financing-ի միջոցով FHA-ից FHA տալու համար կարող է, որ մեծամասնությունը կարողանաք շահավետ ելնել եւ փոխել եւ ձեր PMI-ը իջացնել, ոչ թե անհայտացնել, իջացնել, այսինքն FHA արդեն ունեք, FHA-ից FHA տալ։ Անշուշտ մանրամասեր կան դա մեջ, ամեն մարդու համար չի, ես իմանում եմ, ենք մեր սիրելի հաճախորդներից ունենք, որ մեզի շատ հաճախ հեռաձայնում են, որ օգտակար ենք, բայց ասեմ տվյալը, տոկոսներին էլ կախյալը, երբ որ FHA-ից FHA ենք գետում, ծախսերը at FHA-ն, նամանավան property tax-երը եւ insurance-ը եւ տոկոսը, որ պետք է impound-ելնի, impound-ելնի ասելով, որ ամսական payment-ի հետ պետք է վճարեք, այդ ծախսերը, ասենք, օրինակ, միջինը 400,000-ի մասին է խոսքը այս շրջակայքում, Glendale, Burbank, North Hollywood, Valley, Los Angeles County-ում, միջինը մեր հայրենակիցների վարկերը average-ը 400,000-ը։ Եվ իրանց existing հիմա over մեր հաճախորդներից է, մանավան նախկին հաճախորդներից, average-ը 3.75-3.5 իրանց FHA-ի տոկոսներն է։ Եվ իրանք վճարում եք դուք 0.8 կամ 0.85 PMI-ը։ Իջացնելու համար FHA-ն ասում է, հասկացանք PMI-ը 40% իջել է, բայց payment-ի վրա, կես տոկոս տարբերություն պետք է տա, որ իրավունք ունենաս FHA-ից FHA refinance անես առանց եկամուտի թուղթ
ներկայացնելու FHA-ից FHA փոխադրես, արդեն FHA loan ունես, PMIS վճարում, FHA-ից FHA փոխանցես, streamline financing-ը նաշում, PMI-ը կարող ենք իջացնենք 40%-ով, հիմա 40%-ը ասենք 400,000-ի վրա, բավականի ամսական տարբերություն է տալի 100-200 դոլար եւ այլն։ Առանց եկամուտի թուստուի, առանց ծախսի, ծախսն էլ չեք ունենա, որովհետեւ եթե նույնիսկ 1 դոլար պիտի դուք վճարեք ծախս, այն ժամանակ բոլորը պիտի վճարեք, կամ պիտի 0 ծախս վճարեք, կամ բոլորը, in between չկա։ Հիմա բոլորը ասելու մեծամասնությունը property tax-ի մասին է խոսքը, ուրիշ հատուկ ծախսեր չկա, appraisal չկա, տունը չեն գնահատում, streamline FHA-ից FHA։ So տարբերակներ կա, ով որ FHA ունի, եթե հետաքրքրված եք, հեռաձայնեք, ես կստուգեմ ձեր համար, նայեմ արդյոք ձեր համար ձեռնատու է, դե ոչ, ինչպես ասեմ, բոլորի համար չի, կարող է այսօր չի, որտեղ տոկոսներին էլ է կախյալ, միայն PMI-ը չի, այսինքն, եթե այսօր FHA-ի տոկոսներն է մոտ 3.75, ձերը պեկենի 4, այն ժամանակ no problem, եթե 4% ունես, 3.75-ի իջնենք և 40% PMI-ի իջնենք, արդեն 0.5%-ի չափ կիջնի, առանց այն, որ որևէ ծախս ունենաք, առանց այն, որ appraisal ստուգենք, առանց այն, որ եկամուտներ ստուգենք, բայց FHA-ից FHA պետք է գտնեք, եւ նվազագույնը պետք է 4-ին անշուշտ 400,000-ի 423,000-ից ցածի մասին է խոսքը։ Եթե 423,000-ից բարձր է ձեր վարկը, ինչ-որ ձեր տոկոսը 3.75-ից ավելի է փոխվում, ես հետո կդառնամ տոկոսների մասին։ Մայթ հետաքրքիր բաներ տարվա սկիզբն էր, էսի մեծ մեր լուրջի պարզապես ուզեցիմ կիսեմ, որտեղ ամեն տարի էսի ունենում եմ, ուրեմն նոր զեկույց են հանել ընդհանրապես, չեմ ուզում շեղվեմ, բայց Department of Agriculture-ի կողմից նոր զեկույց է, որ երեխա մեծացնելը Միացյալ Նահանգներում, to raise a child, մահ երեխա մեծացնելու համար, ինչքան ծախս է նայում ընդհանրապես, եւ անշուշտ ես խոսում եմ մինչեւ 18 տարեկան լինելու մասին, ուրեմն college tuition-ը մեջը չի, college-ի ծախսը մեջը չի, մոտավորապես նայում է 250,000 դոլար մեկ երեխա մեծացնելու համար, առանցի college fund-ը մասին չի, եւ մեծամասնություն ծախսը տանը անշուշտ նման housing, այսինքն տունը ամենամեծն է, որտեղ երեխայի համար ջասենյակ էլ պետք է, բակ էլ պետք է եւ այլն, եւ հաջորդ քաստը ուտելիք եւ բժշկությունն է, food and healthcare, եւ անշուշտ երբ որ մեծանում են, housing, ինչպես ասեմ, տուն ամենամեծն է, եւ անշուշտ այնպես հետո child care, այսինքն babysitter, կամ daycare, կամ այդպես բաներ, եւ անշուշտ ինչքան երեխան մեծանում է, այնքան թանկանում է, որովհետեւ transportation, այսինքն մեքենան, ուտելիքներ թանկանում է, որովհետեւ սկսում են Starbucks-երն ու coffee bean-երը մեջ մտնի, եւ healthcare, եւ հակուստեղենը, որովհետեւ արդեն որ մեծացել են, հակուստը ավելի selective է։ Պարզապես ուզեմ կիսեմ ձեր պաշտոնական զեկույցն են դուս եկել 250,000 դոլար մինիմալ շորեշի միջինը Միացյալ Նահանգներին է, հայերիս պարագայում ես կարծում եմ 500,000-ը առանցի այն, որ ավելացնելու քալեջ թուիշինը, մեքենան եւ այլն եւ այլն, կարող է ամեն մեկ զավակ մեծացնելը 1 միլիոնի նայում է, հետո ամուսնացնում ենք, տալիս ենք եթումա կամ գալիս է, ինչպես որ ասեմ։ Ուրեմն դա ուզեցի ասել։ Ինչու՞ վերաբերում է, ուրիշ լուրեր ունեմ, բայց մհակ նախքան լուրերից մեկ բան որ ասեմ, ուրեմն տոկոսները որ բարձացավ, ինվեստորները որպես նրանք որ hedge investor-ներն, այսինքն ոչ թե անձնական ինվեստորներ, հզոր որ cash ունին, իրանք ընդհանրապես ձեռն պահեն լում արդեն տուն առնելները կամ այդ property առնելները, որտեղ իրանք համար ձեռ չի տալի մանավանդ տոկոսներով բարձրանալ, ըստ մասին նախկինում շատ են խոսացել երկար պատմությունը ինչու, բայց trust me, it's not worth it, so իրանք ուզեք չուզեք մի քիչ հետ են քաշում եւ իրանք համար ձեռ է տալի անշուշտ ուրիշ տեղեր ինվեստանելը, so տվյալ բաներ ունեն։ Մեկ որ դժբախտաբար ես մեր ժամվա մեջ իմ ժամերը շատ արագ անցնում, չեմ կարողանում ամեն ինչը տեղավորեմ նույն ժամ։ Ինչու եմ ասում։ Առաջի հերթին մենք ունենք ինվեստորներ, individual investor-ներ, անձնական investor-ներ, այսինքն մեկ հոգի է, կամ մեկ ընտանիք է։ Եվ իրանք ունեն ֆանդեր, որ ուզում են առնել ոչ թե 1000-ը կամ 100-ը, այլ 1 կամ 2 կամ 3 տուներ, որպես invest in property։
բոլոր apartment building չեն ուզում։ Նույնիսկ ես հաշվելով, ես ասելով մեր ընկերությունը ավելի շուտ ես, կարողացել եմ մհդ ֆորմուլա, մհդ ստեղծել եմ մհդ հաշվարկ, մհդ ֆորմուլա եւ անշուշտ մանրամասեր կա, որտեղում ինչքանոց եւ այլն եւ այլն, որ single family, այսինքն house tun առնելու եւ վարձու տալու շահերը բավականին շատ է լինում, քան թե ուզենաս առնես multi-unit, 4 unit, 5 unit, 6 unit, 10 unit, 1 ավելի բյուջեթային ձևով ձեռնատու, ավելի արժանավերջանում համեմատաբար unit-ներին, վարձը ավելի շատ է եւ այլն։ Սա մի հատ ֆորմուլա ունենք։ Ուրեմն, այդ ֆորմուլայի վրա էլ առաջ մենք աշխատել ա, փարկացում է հայերենիկները գոհեն, սա եթե երկու բան, 1 եթե ունեք տուն վաճարքի, մենք գնողներ ունենք, commission չենք ուզում, գնողն է մեզի վճարում, այսինքն մեր ինվեստորի հետ մենք համաձայնություն ունենք, որ ինվեստորն է վճարում, սա դուք որպես վաճարող commission չեք վճարի մեզ, սա ծախս չունեք, սա եթե տուն ունեք վաճարքի, մեզ խնդրում եմ հրաձայնեք, ուզում եմ condominium էլի, house էլի, unit էլի, տարբերություն չի անի։ Բայրը ունենք, որ կարող ենք ձեզ հետ համամասնակցենք եւ fully qualified կարող ենք ունենալ։ Երկրորդ տարբերակը դա է, որ եթե դուք արդեն investor check ուզում եք առնել, ես վերջի 2-3 շաբաթվա մեջ որ ասել եմ, բավականի արդյունքը ստացել են մեր հայրենակիցներից արդեն, որ մեզի ներկայացրել են, մենք ներկայացրել ենք իրանց տունը առնելու համար, այսինքն տունը ճարել են կամ մեր packet listing-ներից այլե կամ դրսից այլե։ Կարողացել են տունը ապահովենք իրանց եւ իրանք վճարել են 0 ծախս։ Մեծ տարբերություն ա տվել կամ ունեցել են որ ոչ որ ծախս չեն վճարել, նույնիսկ տոկոսը ինչպես իմանում եք buy down են կանը, որ միշտ ասեմ rate, այսինքն կարողանում եք buy down անել տոկոսը։ Սա շահեր այնքան շատ ա էլ է եւ արդյունքը այնքան լավ ա էլ է, որ մեր հայրենակիցները արդեն սկսել են իրանք կամավոր ձեւի իրենց բարեկամներին, հարազատներին ասել, որ it's a great program. So քանթե rate-ը տոկոսները դեռ ցածր են, օգտագործեք։ Բայց մեծ մասի իմանում եմ այս հայկական ալիքները չունեն, ուզեմ հիշացնեմ, որ կարող եք YouTube-ի վրա այս նույն ծրագիրները նայեք, նրանք որ single-ndel չեն ապրում, կամ ձեր բիջիջային սելֆոնի վրա մենակ type անեք www.abc.tv եւ ամենջապես live-ը կարող եք տեսնել ամեն կիրակի ճաշվա 12-ին եւ 2-ին 8-ին։ Պատած անգամ ինչպես անցյալ շաբաթը ժամերը խառնվում են, մի քիչ շուտ, մի քիչ ուշ, բայց կարողանում են այդ ժամերը պահեն ընդհանրապես, բայց YouTube-ի վրա կարող եք նորից տեսնել այս ծրագիրները, որտեղ շատեր ասեմ կամ հայկական ծրագիր չունեն, կամ ժամերը չի ներում իրանց պահին։ Հիմա ինչի մասը, որովհետև այս package deal-ը որ պատրաստել ենք, տոկոսները ինչպես տեսակ, հիմա տեսնելու եք, որ ինչքան իջերա։ Ես մեր հայրենակից ունեմ, ինձ քանի շաբաթը 3-4 շաբաթը հերաձայնում է տոկոսներն աստուկում, բայց որևէ թղթաբանություն չի սկսել։ Որովհետև չի սկսել թղթաբանությունը, հիմա որ իջեր է, ինձ ուրբաթ օրը հերաձայնա, ասա կարող եմ լականեմ, ասեմ no։ Որովհետև թղթաբանություն չունեմ, I cannot lock your loan։ Շո պարտավոր ենք տանենք 3-7-ին չայլելու, որովհետև 2-7-ի բան մարքեթը փակա, մարքեթը փակա, շո պարտավոր ենք 3-7-ի տեսնենք։ Շո եթե refinance անելու կամ տուն առնելու նպատակ ունեք, թղթաբանությունը սկսեք, թուղթերը ներկայացրեք, հաշիվները թողանենք, թող պատրաստ լինենք։ Հակառակ պարագայում ունեմ մի հատ ուրիշ հայրենակից, որ թուղթերը բերել է, բայց դեռ պատրաստ չեն։ Մայր շատ լավ տուն էր, որ անցյալ շաբաթ ցույցադրան, որ հոյակապ էր իրանց համար, ոչ ֆանտաստիկ, դժ բախտաբար որտեղ պատրաստ չեն կարող նույնիսկ այդ offer-ը գրենք։ Ինչով վերաբերում է hard money-ներից, ունեմ լավ լուր ձեր համար հայրենակիցներ, ունենք hard money resource, այսինքն աղբյուր մհդ, որ շատ ավելի մաչելի արժեքներով եւ տոկոսով եւ եւ pointer of ծախսերով, որ մեր control-ի մեջ է ընդհանրապես, այսինքն այդ fund-ը մեզի ուզեցերա, որ մենք ներկայացնենք իր fund-ը, իրանց գումարը, եւ պայմանները նախապես հետը դրանք, որ խնդրում եմ, եթե մենք պետք է
մեր հայրենակիցներից օգտագործեն դրամները, պետք է ավելի մաճելի արժեքներով, գիներով եւ տոկոսներով էլի, որ բարեբախտաբար համաձայնվան։ Սա այդ հնարավորությունն էլ ունենք, որ հոյակապը, անշուշտ թանգեր, ինչպես հիմա մենք շուկայում կա 10%-ով եւ այլն, ունենք շատ ավելի մաճելի արժեքներով, որ ավելի ձեռնատու է այդ ձևով։ Ուրեմն, հետո այդ ֆորմուլայի մասին, որ խոսում ենք մի քիչ առաջ, single family-ների վրա կամ condo-ների վրա, եւ ինչ այլն, որովհետեւ մեծամասնություն ունենք, օրինակ diversified began-ը, օրինակ ունի stock-ի մեջ գումար, հաճախորդ ունենք, որ մեր մասը stock-ի մեջ է, մեր մասը retirement fund-ի մեջ է, մեր մասը ուրիշ գործերի մեջ է, հիմա ժամանակն է մնացած է real estate-ի մեջ բաժանի։ Ինչու՞, որովհետեւ ամենից fix եկամուտն է, այսինքն stock market-ը կամ mutual fund կամ ինչ որ ունես, կորուստներ ունենք, up down, ինչպես bond market-ն, ինչպես եւ մյուսները եւ այլն, բայց real estate-ը իմանում ես fix վարձը դե ամիսը 3000 ստանում ես, ամիսը 3000 ստանում ես, կամ ամիսը 5000։ Ես հայնակից ուտեմ տունը առե, շատ լավ տուն, մոտ 1.200.000-ի տուն է, սխալ մի հասկացեք, 1.200.000-ի տուն է, բավականին cash down payment-ը դրել է, բայց ամսական $6,500 վարձ հաստանում։ Դու այսօր 4 յունիտ պետք է առնես 1.200.000-ի, որ 6,500 վարձ հավաքես, եւ շատ հին մենշենքի մասին են խոսում, այսի սարերի վրա մենշեն տուն առը այդ արժեքով, այդքան ստանում է, գլխացավն էլ քիչ է, որ դեմ տենենտ ունի մա։ Անշուշտ իր դժվարություններն էլ ունի, բայց առավելություններից մեկը, որ ասում մեր ընկերության միջոցով մեր ինվեստորների հետ համաձայնություն ենք հասել, դա չի, որ միայն մենք տունը կոմա ճարում ենք ու հաջողություն, տենենտն ենք ճարում, մենեջեր ենք անում, վարձերը հավաքելու հարց կա, եթե շինարարության հարցեր կա, այս բոլոր սերվիսները մենք կարողանում ենք ներկայացնել մեր հաճախորդներին, որ եթե միայն ուզում ես տուն առնես վարձ, որտեղ ունենք հաճախորդ զբաղված է, բժիշկ է, փաստաբաններ են, տեխնոլոգի, ուրիշ գործերի մեջ են, որ ժամանակ չունեն տեսնեն վարձը տվավ թե չտվավ, ժամանակ չունեն որ տեսնեն տունը դատարկվում է, պետք է հիմա մհատ նոր օկվի, ներկվի, նորից վարձ ուտա, այս բոլոր գլխացավերը չեն ուզում, եւ ժամանակ էլ չունեն, որ այդքան 100-ը տուն տեսնեն։ So այդ վստահությունը մեր վրա այն դրե, մենք նճարում ենք, մենք հաշիվներ անում ենք, մենք ներկայացնում ենք, բոլորը իրանց համար ինչպես են ծամում դնում ենք, որ կարողանան օգտակար լինեն իրանք։ So այս նոր այս տարվա համար նոր այս սկսել ենք, եւ ասենք բոլորի համար չի, բայց եթե ունեք բավականի ֆանդ, որ կարող է 4-5 տուն, օրինակ մատ ուրիշ օրինակ տամ, մատ հայրենակից ունենք, ես արդեն վեճի կարող եմ ասեմ 8 ամսվա մեջ իր երրորդ տոննա որ առնում է, եւ ինչ առնում։ Ինչպես իմանալու եք, Lancaster, Palmdale, այդ թաղամասերը մոտարապես 3 տնջասենյակ տուներ են, մոտարապես, ասեմ մոտարապես 3-3, այդ 4 տնջասենյակ մյուսը 3 տնջասենյակ են, եւ ստանգ ստա առնում է մոտարապես $180,000-ից $200,000։ Անշուշտ թաղամասեր ավելի լավ, թաղամասները Lancaster-ի, Palmdale-ի եւ այլն, ավելի մաքուր տուներ, ավելի վիճակի, բայց միջինը $180,000-ից $200,000 մենք կարողանում ենք այս տուների համար ճարենք, եւ միջինը մոտարապես 30% կանխավճարա դնում, 30% ասելով average-ը $60,000, եթե $200,000, այսինքն 50-ից $60,000 down payment-ն այնում։ Այստան payment-ները tax-ով ամեն ինչով մոտ $200,000-ի պարագայում, որպես investment property մեջ չես ապրում, ամեն ինչով մոտ $1,100-ի չափ ծախսանայում։ Section 80 միջոցով, այո, Section 80 միջոցով, անմիջապես էլ վարձ, որ ներկա Section 80 միջոցով, կարող ենք ապահովել մոտարապես $1,800 նույն տունը, այսինքն ամիսը մոտ $700 պոզիտիվ է թողնում։ Եթե 60,000 դու ինվեստ ես արել, ամիսը $700 ստանում ես, որ տարեկան մոտարապես էլ մա $8,000 կամ $9,000, that's a lot of money։ Հիմա ինքանում է արդեն երրորդն է, եւ տեղ ունի մինչեւ անշուշտ Freddie Mac-ի միջոցով մինչեւ 10 հատ մեկ անձնավորություն կարող է առնել 10 properties,
per person. So եթե կարող ես միշտ 10 հատ finance արած ելնի անշուշտ։ Ուրեմն էսի արդեն իր երրորդն է, հաշիվները արել ենք համարը, որ ինչպես Vodafone-ից եւ այլն, ինչպես Liquid-ից ան եւ այլն, արդեն 4 հատ ել տեղ ունի ինքը, so 7 հատի տեղ ունի, որ միջինը մոտավորապես, ինչպես ասամ, 7-8 $900 դոլար կամ 6-ից $900 դոլար average in a per house. Շահավետելի, անշուշտ ուրիշ հաշվարկներ էլ կան, բայց ես ասեմ, որ դա ավելի գարանտի անում retirement-ի համար, նամանավանդ, it's never too late, այսինքն տարիքը կապ չունի, 60 տարեկան էս, it's never too late, բայց նամանավանդ երիտասարդների համար, ինչու, որտեղ մինչև 2027, 10 տարի մինչև այսօր, 10 տարի հետո այսօրվանից, ձեզ վստահացնեմ, այսօրվա տան արժեքները, ինչ որ տեսնում եք, 200 անգամ ավելի շատ է, եթե հանգանա։ 10 տարվա մասին է խոսքը։ Մինչև հիմա 2008-ին, որ crash արավ մարքեթը, 2007-ին սկսավ, 2008-ին ազդեցությունը տեսանք, մինչև 2018, որ մյուս տարի էլ մա 10 տարին, որ արդեն այդ crash-ից անցել է եւ ամենաս երկար recovery, այսինքն ամենաս երկար ժամկետն այլ է, որ ոտի է կանգնի economy-ին, արդեն ոտի կանելով, արդեն տոկոսները բարձրացնելով, արդեն դա դեպի այդպես դեպի առաջ, մինչեւ հիմա զգուշությամբ է, որպես շուկայի մասին է խոսքը եւ պետության եւ անշուշտ կենտրոնական բանկի մասին է խոսքը, ոչ թե անձնական, մինչեւ հիմա միացյալ նահանգները իրան հավաքում էր, հիմակվանից արդեն ոտը գազի վրա է դրել, այսինքն ասելով pedal on the gas, so այսի արդեն 10 տարի հետո 2027-28-ում նայելու եք այս օրերը եւ ասելու եք՝ «Վայ, այն ժամանակ ինչու տուն չառամ»։ So մենք ասեմ, հաշվարկ ունենք, ֆորմուլան ունենք, մենք կարող ենք ձեր համար այս բոլոր հաշվարկ անենք, անշուշտ doesn't hurt, գուզեմ անպայման, անպայման you do your own research, դուք ինքներդ ուսումնասիրեք, կարդացեք, ինչքան կարող եք կարդացեք, ոչ թե մի article, 10 հատ article, ոչ թե մեկ գիրք, 10 հատ գիրք, կարդացեք գիրքեր, տարբեր տարբեր գիրքեր, ձեզի ուսումնասիրեք, ձեզի ավելի educate արեք, որ իմանաք ինչի մեջ եք մտնում, շատ ավելի մեր գործն էլ կհեշտացնեք։ Մենք ուզում ենք նայենք stock market ուրբաթորի ինչպես փակվեցավ, որտեղ ժամանակս արագ է անցնում, հետո անշուշտ կնայենք տոկոսները, ինչա որ լավ լույն է մեր հայնակիցը, նամանում ենք, որ line of credit ունեն, դեռ չեն միացրել, ուրիշ են որը մեր հայնակից մոտեցավ, ինչքան ափսոսում եմ, որ դժբախտաբար մեկը չկա, ասած մեկ-մեկ դուրերը խփի եւ իրանց բացարձի, որ գաղափար չուներ, հայնագիցը մոտեցավ, ասա որ line of credit-ի adjustable լինելու եւ տոկոսը բարձրանալու payment-ը մոտ 3-4 անգամը շատանալու, նույնիսկ չեր իմանում հնարավոր է, որ պատահում է իրան եւ չեր իմանում, որ հնարավոր է։ So եթե home equity line of credit-ներ ունեք, home equity ունեք, կամ line ունեք, անմիջապես հեռացնեք, ֆիքսացնեք, քան թե is not too late։ Խնդրեմ մեր ինժեներս, մենք նայենք bond market-ը, stock market-ը ինչպես փակվավ ուրբաթորը։ Ուրեմն Dow Jones-ը շատ մոտիկ է 20,000-ին փակվելը, 19,885-73, մոտ 5 point-ի չափ կորուստ ունեցավ, S&P-ն 2,274, մոտ 4 point-ի չափ շահավետ էլավ, Nasdaq-ը 5,574, 26.63 point շահավետ էլավ, գերմանական DAX-ը 11,629, մոտ 108 point-ի չափ բարձրացավ, անգլիական FTSE-ն 7,337, 45 point-ը շահ ունեցավ, և Nikkei-ը 19,287, մոտ 152 point շահավ, Շանգհայը շատ չինչին կորուստ ունեցավ, 3,112 point, մոտ 6.96 point կորուստ ունեցավ։ Քարյուղ հայրենակիցը $52 52 սենթով փակվավ ուրբաթորը, մոտ 64 սենթ կորուստ ունեցավ, շատ դանդաղ բարձրանում է, բայց not as fast, անշուշտ ամեն մարդ, բոլոր միացյալ նահանգների ինվեստորները, աշխարհը ամենը սպասում է մեր նախագահ Դոնալդ Թրամփը աթորի անցնի, տեսնենք այնց հետո ինչ է լինելու, նամանավան առաջի 3 ամսվա մեջ ինչ անելու, որտեվ առաջի օրը ոչինչ տարբերություն չի տա, առաջի 1 շաբաթը, առաջի 100 օրն է կարևոր, բայց բանկանի կետեր կա, որ ինքը
հարյուր տոկոսով արդեն համոզված է շուկան, որ այդ մոտեցումները ունենալու, այդ մասին հետո կանդրադառնանք, բայց ընդհանրապես պատրաստել եք։ Ոսկին $2.50 կորուստ ունեցավ 1197.30 արծաթը $16.83, մեկ տասներորդի պենի չբարձրացավ, մեկ պենի, պլատինումը $1.70 բարձրացավ 987.30։ Եվրոն և պաունդը, անգլիական պաունդը, երկուսը շատ չին ուժեղացան, Եվրոն, եթե չսխալվեմ, անցյալ շաբաթ $1.03 մեկ եվրո էր, այսօր $1.06, նույնը անգլիական բրիտիշ պաունդը, $1.21 էլ ման, մեկ անգլիական բրիտիշ ստիրլինգ պաունդ, և այդե շատ չինչին ուժեղացը, բայց ընդհանրապես դեռ ցածր է։ Բան մարքեթի, ինչպես իմանում եք, ասում եմ տոկոսները կախյալը բան մարքեթին, նայեք այն ասեք, դեկտեմբեր 16-ին 2.6 էր, այս ուրբաթ 2.3 է։ Տեսակ, որ 30 տարվա վարկերը, ինչպես ասեմ, կախյալ է, անշուշտ անցյալ շաբաթ 2.4 էր, մեր չինչին իջավ 2.5 էր, բայց եթե նայենք նոյեմբեր ամսվա մեջ, բավականին, սա այս 3/8-րդը մեկ ինչ տարբերություն ունի, և ինչու, որովհետև ինչքան մոտենում ենք արդեն Թրամփի ընդրության օրերը, և այդ խառը վիճակը, որ ստեղծվավ ընդհանրապես ճիշտ ընտրություններից հետո, որ Դոնալդ Թրամփը լավ ինչ այլելու տոկոսը, տոկոսը գլուխը բռնավ գնաց, ինվեստորները 20-30 խառնվել, հիմա նոր այս տարի ասելով, որ հունվարից հետո, արդեն ինվեստորները ավելի ռիլաքս, ավելի պարզելավ, ավելի մոտեցով, որտեվ այս երկու ամիսա, որ Դոնալդ Թրամփը ընտրում է, ով պետք է իր կաբինետի մեջ ելնի, խոսում է, թույթ է անում և այլն, արդեն ինվեստորները, ինչպես մեն ներսից երևի խոսքերա լիքել է, որ էսի կանի, էսի չի անի, էսի ճիշտա, էսի սխալա, և արդեն ինվեստորները ավելի հանդարտան, մարքեթը մեջ չինչին stable է լավ, ինչպես ասում են stabilized, որ ստավրայից հիմա անշուշտ պետք է նայենք դեպի աթոռ անցնելուց հետո, որտեղ երթման արողությունից հետո, ինչ է պատահելու և շուկան տանա սպասում, հիմա it could be totally reverse, կարող շատ բարձանա, կարող շատ իջնի, կարող ոչինչ չէ լինի, average-ը մնա։ Մայթ հիմա ասում եմ տոկոսներն այդ, նորից եմ ասում, եթե refinance չեք արել, և սպասում եք տոկոսներն, ունակ մայթ ուրիշ հայրենակից էր նոր հեռացայնա, ես էլ եմ ասեսի, շատ եմ ասեսի, այսինք քանի տարվա ծրագիրների մեջ միշտ կրկներ եմ, ասել եմ, որ այսօր եթե ես մի բան պետք ունեմ, ունեմ այդ համ կատ հառնեմ, նույնիսկ կաթի արժեքը ես չեմ անում իշխանա, ինչու, որտև ես կաթի պահանջը ունեմ, օրինակ եմ ասում, ունակ ասենք երեխատեր եմ, երեխես պետք է կաթ առնեմ, կաթը ծախում են $1, դե ծախում են $30, I need it, պետք ունեմ, that's the price, ու չեմ ասում այդ խանութին, ընդհանուր շուկայինը, եթե այսօր կամ հաց պետք է առնեք, հացի արժեք էլի $1 կամ $30, այդ հացը պետք է առնեք, հիմա տոկոսների մասին նույնն է, եթե քո տոկոսը արդեն բարձր է, կամ եթե դու թանգ line of credit ունես, կամ եթե դու 20% credit card-ի payment ես վճարում, կամ 14% կամ ինչ-որ կա, եթե կորուստները շարունակվում է, այսօր սպասում ես 3.8-ի, որտեվ 4.1 չես ուզում վերցնես, ամիսներ կորուստները, don't wait, մի սպասի, take it, այսովա տոկոսները վերջում, մեր ինժիներից խնդրեք մեր այսովա տոկոսները ցույցտամ, և ափսոսա եթե չվերցնենք, so take it այսովա տոկոսները, եթե պարտավոր եք վերցնենք, եթե պարտավոր չեք, different story, ուրեմն, Mortgage Bankers Association-ի կողմից, միջին ինչպես տեսակ մի քիչ առաջ էլ ձեզի ասում եմ, այսի բոլոր միացյալ նահանգներին է, մեր հայրին չի պատկանում, եթե ես իմ ավիսս ելներ ավելի ուրիշ ստեյտներում, տոկոսներս ավելի բարձր կենեն, քան թե մեր հայրի դիմաց, մեկ point վճարելով, 20% down payment դնելի պարագայում, մոտարապես 4.32% այլ է average-ը, բայց մերը ուրբաթորվանը նայենք ինչպես է, ուրեմն եթե 3% down payment դնեք, 3% առանցի FHA-ի, առանցի PMI-ի, no PMI, 3% 4.375 այլում, 1 point-ով,
միայն 3% դամփեյմենտն է, որ մեկ չարաշ տեսակ կենտրոնական ասում միացյալ նահանգներինը 4-3-ը 20% դամփեյմենտի պարագայում է, իշխան տարբերություն է տալի։ 5% եթե միայն էկուիթի ունեք եւ ուզում եք refinance անեք առանց PMI-ի, FHA-ի մասին չի խոսքը, ուզում եք 5% էկուիթի ունեք առանց point-ի refinance, առանց PMI-ի refinance անեք 4.25 այլում 1 point-ով։ 30 տարվա fix-ը էսա որ նայում եք հայրենակիցներ, մինչև 424,000 նայեք, ճիշտ եք տեսնում, 3.875 make point of 4.125 0 point of is not the end of the world. It's for 3.875 ka ճիշտ է 1 point of-ը, բայց 1 point-ը իշվեք անցյալ շաբաթ հաշվում ձեր համար, այն 1 point-ը կապ ունի իշքան է ձեր վարկը, եթե ասենք 300,000 բար գտա անցյալ շաբաթ ցույց տվամ, մոտ $44 այլում savings-ը դամսական, բայց $3,000 վճարում ես upfront, որ հաշվենք մոտավորապես քանի տարվա մեջ այդ 3000-ը հետա վերադառնում, ինչևից է երկար պատմություն հաշվարկը, բայց մենք կարող ենք հաշվել, բայց չի նշանակում, որ տոկոսները արդեն բարձացավ end of the world։ Չէ, եթե ձեր հիմակվա տոկոսը 4.5-ա, 4.75-ա, 5-ա, մի սպասի, refinance։ Եթե line of credit ունես եւ equity line ունես եւ տոկոսը բարձացել է 6%-ի վրա կամ 5%-ի վրա, այսօր ես հաճախորդ ունեմ, որ իր առաջին loan-ը 100,000 է, home equity-ն 300,000 է, առաջինը 3.5 է, երկրորդ home equity-ն 5.5 է, չի ուզում refinance-անի, որ առաջինը չկործնի։ Հայնագից քո մեծ փիղը նստած է մեշկիտ, 5.5% ես տալի, որ 300,000 է, այդ փոքր 100,000-ի մասին ես մտածում, լրիվ հաշվարկը սխալ եք անում հայնագիցներ, հեռաձայնեք, թողեք մեր նման պրոֆեսիոնալ ձեր համար այս հաշվարկներն անենք։ Ուրեմն այս մանրամասը ցածր ինչա գրել, գրել որ այս ուրբաթ ամսի 13%-ներն են, անշուշտ շապակիրակի տոկոս չկա, մինիմում 741 credit score-ի մասին է խոսքը, մինիմում 20% equity ի մասին է խոսքը, մինիմում 300,000 վարկի մասին է խոսքը, եւ այսի refinance կամ purchase անեք 1-ը single family մասին է, որ այս տոկոսները ստանաք, այսինքն 4-ունի թելնի, այս տոկոսները չի, եթե մեջը չեք ապրում, այս տոկոսները չի, եթե credit score 620-ը, այս տոկոսները չի, պարզապես ուրեմն ձեզ ասեմ, եւ բոլոր տոկոսները որ ցույց եմ տալու, բացի FHA-ները, նույն պայմանների տակ են, ուրեմն մինչև 424,000 25 տարվա fix, որտեղ ասում հայրենագից 30-ը չեմ ուզում կորցնեմ տարիներս, ուրեմն refinance անեմ, բայց ուրեմն 25 տարվա մնամ, խնդրեմ, այդ հնարավորություն էլ ունեք 3.875 1 point-ով կամ 4.125 0 point-ով 25 տարվա fix, 20 տարվա fix-ը ճիշտ եք տեսնում 3.625, այսօր եթե refinance չես արել, մեն ժամկետդ կտրես, եթե դու հիմակվա տոկոսնա 4.5, 4.6, 4 ինչ-որ ունես, կարես վերաֆինանսավորես 20 տարով, շուտ վերջացնես, որ շուտ retirement-ի անցնես, որ կարող ես շուտ սկսես աշխարհը ճամփորդել 3.625 1 point-ով կամ 3.825 0 point-ով 15 տարվանը, այո, 3% եք տեսնում, շատ ճիշտ, մինչև 424,000, 15 տարվա fix, 3% 1 point-ով, 3.25 0 point-ով, 10 տարվան ունենք, որ 10 տարվա մեջ փակում եք, նույնիսկ տոկոսը ավելի քիչ է, 2.75 1 point-ով, 3% 0 point-ով։ Հիմա high balance-ի մասին են խոսում, 424,000-ից 636,000, այո, մի չինչին թանգոտա, 4.25 0 point-ով, 4% 1.5 point-ով, 4.25 արդյոք թանգը, դուք արդյոք հիշում եք 2015-ին տոկոսները ինչ էր, 2015 եմ խոսում, 2 տարի առաջ, 1 տարի ու կես առաջ, ինչ 2 տարի առաջ, 1 տարի ու 4 ամիս առաջ, այո, տոկոսները 4.25-ին, 4.5-ին, սա նույն տոկոսները 2015-ին է, արդյոք ընկեր բարեկամ հարազատ ծանոթ ունեք, որ 2015-ին տունը առեք կամ refinance արեք, վստահ եմ ունեք, ընդանք ստացել են այս տոկոսները, սա շատ չեք կորցնում, 20 տարվա fix-ը մոտ 4.25-ին 1 point-ով, 4.375-ին 0 point-ով, 15 տարվանը 424-ից 636,000, 3.25 1 point-ով, 3.5 0 point-ով,
Efeçener hayranakisner, efeçe loner minchev 424000 lor asam, premium-ը paksasero hunvar 27-ից հետո 3.375 0 point-ով, 3.75 0.0 cost-ով. So եթե ուզում եք այսօր refinance անեք ձեր պարկն ամոթ 400000-ի չափ, 3.75-ով, առանց այն որ ծախս վճարեք, կարող եք FHA-ից փոխենք FHA-ը. 5 տարվա fix-ը մոտ 2.875 1 point-ով. 30 տարվա fix FHA 424-ից 636,000, 3.75 0 point-ով, 4.5% 0.0 cost-ով. Նման շուշ 4 unit, այսօր 4 unit առենք միջը, 1 միլիոնն է օրինակը, 1 միլիոն 200,000 էլ առենք, 1 միլիոնից վրա պետք է down payment-ը շատանա, այսի 5% կանխավճարի մասին է օրինակը, եթե ասենք 1 միլիոնից թանկոտես առնում, 10% կանխավճար պետք է դնեք, 3.75-ը 0 point-ով. Ջամբոները հայնակրի միջով 3 միլիոն, իմանում եմ մինչև հիմա 4.25-ը 1 point-ով ջամբոների վրա, բայց հայնակրիս, ուզում ձեզի հիշացնեմ, այդ ջամբոները մինչև հիմա, ինչով վերաբերվում էր մյուս բանկերը լինելով Chase, Bank of America եւ այլն եւ այլն, շատ լավ տոկոսներ ունին ընդհանրապես ջամբոների համար, ջամբո ասել 1 միլիոն, 2 միլիոն, 3 միլիոն է, հիմա որ բան մարքեթը բարձրացել է, տոկոսները որ բարձրացել է, այդ բանկերի համար այլևս ձեռնատու չի արժան ջամբո լոներ տան, որտեղ իրանց համար այդ բարո այդ փողը պարկեն առնում, ավելի թանկի են պարկառնում, սո պարտավորն ավելի թանկի էլ տան, սո այդ օրերն էլ վերջացել է, սո դա համար եթե ջամբոներ ունեք մեզի մոտեցեք, we can beat those prices. Մեր ժամանակ վերջանալու մի քանի լիստինգներ ունեմ, եթե ուզում եք այս լիստինգները տեսնել, խնդրում եմ հեռաձայնեք ժամադրության համար լիստինգ նամբրները գրեք, բայց եթե լոնի չեք դիմե, վարկի չեք դիմե որևէ տեղ, որ approval ունենակ, անիմաստ է հեռաձայնել, ասենք այս տունը էս։ Կետանք օրինակ ինձի Կիրակի հեռաձայնում եք, ասում ենք, որ իթանք այս տունը տեսել ենք, իթանք տեսնենք։ Տեսակ շատ լավ, շատ հարմար է, ուզում եմ offer-ը գրենք։ Վարկի դիմեր էս, նո։ Չեմ կարող offer-ը գրեմ։ Անիմաստ, որ վաճառողը չի վաճարի քեզի։ Ինչու պետք է վաճարի, եթե իմանալով, որ դու կարող ես վարկը չես կարող ստանաս։ Ուրեմն խնդրում եմ, այս լիստիկները նայենք, ժամանակը կարճա։ Ուրեմն առաջինը գլենդելում է շատ հոյակապ, շատ լավ թաղամասում, fantastic location, շատ մաքուր վիճակի մեջ է, լրիվ ռիմոդելացա, 4 bedroom, 4 bathroom, լրիվ ռիմոդելացա, ինչպես տեսնում եք, խոհանոցը եւ այլն, pool ունի լեռնային, it's on the hillside, լավ location-ը մա 2525 square feet տունն է, 17000 square feet հողամասն է, բայց ասեմ մեծամասնությունը flat չի։ Այս պետք է չունես ֆլատի, ու դե բավականի ֆլատ տեղ ունի, նամանավանդ պուլ ունի, բարբիկյու լավ սիրուն խորովածի տեղ ունի, շատ սիրուն լերիվորեն ռիմադը դերացա, 5 թոն էյսի ունի, ես տեսպենք եվ պուլն է, գզիբոն է, բարբիկյու տեղն է, գրաժն է եվ այլն։ So it's a great house, great listing, great location, $1,195,000, ապսոս է, it's a great opportunity, հեռացանեք, եթե կուզեք տեսնեք։ Մյուսը Grande Hills, հայնակցեք, ինչու եմ եսի չույս տալի։ Սա Grande Hills-ի golf course-ի մոտա, հոյակապ թաղամասա, Homeowners Association ունի, որովհետև golf course-ի մոտ միշտ ունեն, բայց շատ, շատ, մաքուր, nice, location, size, ամեն ինչով golf course-ի մոտ, այդ թաղամասերում այս տուները, նույնն է, որ տեսնում եք, average-ը մոտ 900,000-ի շուրջ են վաճառվում, 950,000, եւ average-ը վարձը, rent-ը մոտ 5000-ից 6000 դոլար վարձ են տալի, rent են տալի. So 5 bedroom, 3 bath, walk-in closet, fireplace, pool-ը ունի, շատ մաքուր, նայեք pool-ը, նայեք տունի վիճակը, 750,000 դոլար։ Այս տունը գլենդելելներ, at least 1.5 միլիոն արժեքը կելներ։
դերոշ 1 միլիոն 400,000։ Մեկ ինչ առաջ տեսակ 2000 գրանդել ցույց տվա 1 միլիոն 200,000։ Ճիշտ տանեց առաջ էր, բայց այնի 4 bedroom 4 better, garbera, բայց ուրեմն ասեմ գրանդել հիլս նայեք տարբերությունը եւ որը մոտիկա, բայց fantastic remodel մաքուր վիճակի մեջ է։ Սա էլ ներողություն է, սի կարծես նույնն է ցույց տալի կներեք։ North Hollywood, North Hollywood հայնագիսը 3 ninja-սենյակ երկու լվացարան, 1914 square feet շենքնա, 7364 square feet հողամասնա, մոտ $589,000 asking price-նա, բայց North Hollywood-ի լավ թաղամասներից է, it's a good neighborhood. Սանլանդ 3 ninja-սենյակ երկու լվացարան, ռիմոդելացա մաքուր վիճակի մեջ է, 1489 square feet, Սանլանդի լավ փողոցների մեջ է, մոտ 6000 հողամասն է, asking price 579,900, մաքուր վիճակի մեջ ինչպես տեսնում եք, $389 per square feet, Սանլանդի լավ թաղամասներից է, լրիվ ռիմոդելացա, moving condition-ը, $579,000. Բավականի բակել ունի, որ ասենք ուզեք փուլ, եթե ուզում եք ավելացնենք։ Մյուս հայնագիսը վերջինը այս թաունհաուսներն է, որ Քրբինին, ինչպես միշտ ասում եմ, այս անգամ էլ ՄՀՏ-ը կա, 1664 square feet-ը, $400 homeowner association-ն է, նորեն ռիմոդել է դարձա, մաքուր վիճակի մեջ է, $549,000 asking price-ն է, it's a moving condition, մեծամասնությունը դրանք լավ ռիմոդել են անում, բայց պետք է ընդհանրապես շատ զուգահեռ չեն ռիմոդել անում, բայց ուրեմն, հայնագիսը նորից ասեմ, որտեղ որ կա, I don't care, եթե դուք Fresno եք ապրում, դե San Francisco եք ապրում, դե San Diego եք ապրում, եթե ուզում եք փոխադրվել, եթե ուզում եք investment անեք, նամալվան, ունեմ հաճախորդներ, որ Fresno-ից investment-ներ են արել մեր հետ, որ իրանք չեն գալի, ժամանակ չունեն, չեն կարող, բայց ուզում են վարձու property-ներ առնեն, մեզի վստահելով կարողանում են investment-ներ անեն, մենք բիջիջային միջոցով, ինտերնետով, վիդիոներով եւ այլն իրանց բացատրում ենք, ծախսերը, եկամուտները եւ այլն, այդ package-ը financial անում ենք եւ կարողանում ենք իրանց բացատրել։ Սա տարբերություն չի անի, որտեղ է կառնում։ Եթե պետք չի Glendel Burbank ունենք, մենք ունենք հայրենակից, որ իր համար մենք տուն ենք առել South by the Beach, դեպի Santa Monica այն կողմերը, կամ Wilshire District-ում high rise-ներ կան, որ հոյակապ ճիշտ է investment բայց rental income-ները, so տարբերություն չեն, anywhere in LA County մենք կարողանանք ձեր համար, or county-ից էլ դու San Bernardino County, մենք հնարավորություններ ունենք, որ Rancho Cucamonga, այն կողմերը, կամ cabin homes, rental homes, կարող ենք բոլորը մենք ձեզ օգտակար ենք։ Շատ շնորհակալ եմ ծրագրին, նայում եք եւ հետեւում եք, նույնիսկ եմ ասում, ծրագիրը refinance անեք, մի սպասեք, քանի ժամանակնա, որտեւ երբ որ երբան անցնի Donald Trump-ը, կարող է լրիվորեն հակառակ էֆեկտ ունի եւ տոկոսներն բարձրանա, կարող է իջնի։ So who's there to gamble of crystal ball ունի։ Իմանում երկու շաբթի bond market-ը կողպա բանկերը կողպեն եւ կհանդիպենք ձեզ մյուս շաբաթ, ստեսություն ձեզ։